Ականջդ ինձ մոտ դարձրու, լսիր իմ խոսքերը։ Փառավոր արաքով ողորմությունը, ով դու, որ հուսացողներին փրկում ես նրանցից, որ քո աջ ձեռքին հակառակ են կենում, պահիր ինձ ինչպես աչքի բիբ, և քո թևերի շուքի տակ ծածկիր ինձ, այն ամբարիշներից, որ քանդում են ինձ, իմ անձի թշնամիններից, որ չորս կողմովս պաշարում են ինձ, նրանք փակում են իրանց պարարտ սիրտը, և իրանց բերանովը ամբարտավանություն են խոսում։ Հիմա մեր գնացքի չորս կողմովը պատում են ինձ, և իրանց աչքերը դրած են, որ մեզ գետնի վրա գցեն։ Նրանք նման են առույցի, որ ցանկանում է գիշատել, և առույցի ձագին, որ ծածուկ տեղերումը նստած է։ Վեր կաց Տեր, առ նրան առաջը, նրան գետնի վրա գցիր, և իմ անձը ապրեցրու ամբարիշների ձեռքիցը քո օրովը։ Քո ձեռքովը ով Տեր ապրեցրու մարդկանցից, այս աշխարհի մարդկանցիցը, որ նրանց բաժինը այս կյանքումն է, և լցնում ես նրանց փորը քո գանձերովը, որ նրանց որդիներն էլ կշտացած են, և մնացածը թողում են իրանց երեխաներին։ Բայց ես արդարությունով կտեսնեմ քո երեսը, և երբ որ արթնանամ, կկշտանամ քո նմանությունովը։